Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր ձեզ համար կպատրաստեմ լոբով եւ սնկով համեղ աղցան։ Նախ եւ առաջ եփենք լոբին։ Կացայի մեջ դնում ենք ջուր, հասցնում ենք գերման աստիճան, ավելացնում ենք 1 գլուխ սող, 2 դափնուտերը եւ լոբի։ Սպիտակ լոբին կարող եք փոխարինել նաեւ կարմիր լոբու հետ։ Փողնում ենք լավ եփվի։ Պատրաստ լինելուն պես հեռացնում ենք սողը, դափնուտերևը, քամիչի օգնությամբ ջրքամում ենք եւ դնում մի կողմ։ Նախապես տաքացված թավայի մեջ ավելացնում ենք 3 ճաշի գթալ բուսայուղ, այնուհետև քերիչով անցկացված 2 գազար, կիսալուսնաձև կտրատված 1 սող եւ թողնում ենք տապակվի 3-ից 4 րոպե։ Լավ տապակվելուց հետո բաղադրիչները լցնում ենք տարայի մեջ։ Նույն թավայի մեջ հիմա տապակում ենք շամպինյոն տեսակի սունկը։ Սունկը տապակելուց հետո ավելացնում ենք տապակված գազարին և սոխին։ Սնկին հաջորդում է արդեն իսկ եփված լոբին։ Համեմում ենք կաղով, խմելի սունելիով, սև պղպեղով և թարմաղացած համեմի սերմով։ Վերջում ավելացնում ենք կանաչի, լավ խառնում ենք և վերջ, պատրաստ է մեր համեղ աղցանը։ Աղցանը կարող ենք մատուցել 2 տարբերակով, առաջի տարբերակը այս պատրաստման եղանակն է, երկրորդ տարբերակը ավելացնում ենք մայոնեզ։ Անպայման պատրաստեք այս համեղությունը և վայելեք։ Բարի ախորժակ։